Բազարի մեջ է, մարտելի աշխատող է։ Նինան ա տեսե, այ առաջինը։ Հա, հենց իրան ա։ Այո։ Да, это իմ խանութ։ Մենք ստե просто կայնացա, крышից տակից ծուխ եկավ, но մենք չգիտենք ինչից է։ Это ապրես, լրիվ ես ով ստե աշխատում, ով չի աշխատում, շատ շնորհակալություն ուզում եմ ասեմ, то, что ինձ օգնել է, իմ ապրանքը հանել է, դրել այդ խանութ, вот մնավանդ այդ տղեն շատ ապրես, լրիվ։ Չէ, չէ, просто մի քիչ կեղտոտ եմ, շատ մի խանենք, ես ամաչում եմ, հա։ Просто մի քիչ։ Ну, вот пока мне просто ես չգիտեմ еще пока վնասը ինչ է, չգիտեմ, ոչ մի բան пока չգիտեմ։ Բայց ինչ եք կարծում, ինչից կարող է հետևել։ Вообще չգիտեմ, մենք ես уже 20 տարի այդ շուկայում, 20 տարի, вообще ոչ մի բան չի ելել։ Մեզի նստեր, մեզի շատ լավ նայել, ոչ մի բան չի ելել։ 20 տարի, но ես չգիտեմ այդ ինչից սկսեց, չգիտեմ։ Խանութից որ սկսել է, տարել են բժշկի հիվանդանոց, դեմքը վառվել է, հա, ձեռքերը այրվածքներ ա ստացել, տարել են իրան, ստեղ չի էլի։ Իր խանութից է։ Հա, հենց այդ խանութից է եղել։ Հուշանվերներ, նկարներ, արձանիկներ, մեծ խանութ, ասենք, ծերի սեր։ Օշիկի պահեստ են ասում։ Ինչի պահեստ։ Օշիկի պահեստ են ասում։ Հա, դե այնտեղ շարունակվում է, արդեն կոշիկի պահեստներն ա գնում։ Հա։ Իսկ էսի արդեն մինչև Շոշը իրա խանութն ա եղել։ Դուք ո՞ր հատվածում եք եղել, ո՞ր Ես են դիմացի արտելն եմ, ես դիմացն եմ, ինձ վնաս չի եկել։ Ուղղակի կոլեգաներ ենք, էլի սիրտներս ցավում ա, ծանր դեպք ա էսի։ Դուք ինչ եք կարծում, ինչից կարող է։ Դե լարերից էին ասում են։ Դե բոցը տվել ա, այդ լարերը վառվել ա, հոսանքը գնաց, արդեն էլ չիմացանք ինչից եղավ։ Չգիտեք, հոսանքից է եղել, չգիտեք։ Հենց հոսանքից էլ ելնի, որովհետև այնտեղ ինչ որ բան չկա ուրիշ կպնելու էլի։ Там вообще картины, там вообще картины дорогие, там сувениры, там вообще, да, да, там вообще, он շատ ուշադիր է, ով աշխատում է, он շատ ուշադիր ելել է։ Его ապրանքի он շատ ուշադիր ելել է։ Չգիտեմ ինչից է, միլիոնը։ Դուք էլ եք հուշանվերներ, արձանիկներ վաճառում։ Нет, ես կոշիկի, հա, ես կոշիկի վաճառում եմ։ Ես կոշիկի։ Просто առաջ, вот как раз իմ խանութը, вот լավ Աստված վեր վկա, что մենք շուտը։ Прям вот буквально 2-3 минуты մենք сразу ասել пожарный կանչեք, прям 2-3 минуты. Մի քիչ, 5 минут бы, 5 минут вообще было бы. Օջախ կա, օջախ։ Չի հանգում։ 24 News-ի հարգելի հետևորդներ, դուք լսեցիք ականատեսների խոսքը, նշեմ, որ դեռևս փրկարարներին, փրկարարներին չի հաջողվում կրակը մարել, այն ավելի է ուժգնանում, կարծես թե ծուխը սկսեց կրկին տարածվել։ 5 минут։ Ծուխը խեղդեց էլի։ Գնացին,